Մերյալցովից Հայաստան արտադրված է հորդանանում, կարող է վաճառվել նաև Հայաստանում։ Խնամքի միջոցների այս ընտրանին հորդանանցի գործարարները ներկայացնում են հայ գործընկերներին։ Հայաստան հորդանան գործարար համաժողովում։ Հատուկ սկզբունքով են կընտրել այս ապրանքանիշերը։ Սրանք իրենց բաղադրությամբ հայտնի են ամբողջ աշխարհում։ Նախորդ այցի ժամանակ այս ապրանքները հետաքրքրում էին հայ գործարարներին։ Որոշեցինք այս այցի ժամանակ մեզ հետ բերել։ Երկու երկրների միջև տնտեսական գործակցության ցուցանիշները ցածր են, բայց կան ոլորտներ, որոնք կարող են հեռանկարային լինել, վստահ է էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը։ Հորդանանի տնտեսությունը ունի առանձնահատուկ գիծ այն առումով, որ թեթև արդյունաբերությունը մասնավորապես հագուստի արտադրությունն է զարգացած, մենք նույնպես ունենք զարգացող թեթև արդյունաբերության բնագավառ, այդտեղ գուցե ոչ թե իրար արտադրանք առաջարկելու, այլ համատեղ ծրագրեր իրականացնելու հնարավորություններ լինեն։ Տիգրան Խաչատրյանի կարծիքով համագործակցությունը իրատեսական է նաև գյուղատնտեսության ու տուրիզմի ոլորտներում։ Առաջարկվող ոլորտների թիվը ընդլայնում է հորդանանի արդյունաբերության առևտրի և մատակարարումների նախարարը։ Բազմաթիվ ոլորտներ կան, որտեղ կարելի է համագործակցել, հատկապես կառանձնացնեի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, քանի որ Հայաստանը այս ասպարեզում շատ է առաջադիմել։ Հորդանանը նույնպես լուրջ հեռանկար ունի։ Հայաստան հորդանան գործարար համաժողովը կազմակերպվել է հորդանանի թագավոր Աբդալահ II-ի այցի շրջանակում։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարն ու հորդանանի արդյունաբերության առևտրի և մատակարարումների նախարարը համաժողովի ընթացքում ստորագրել են գործակցության հուշագիր։ Արփի Մուրադյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։